Ուզում եմ արձանագրել նաև, որ 2021 թվականի համար աղքատությունը կրճատվել է 26.5%-ից դառնալով 24.8%. Ծայրահեղ աղքատությունը 1.5%-ից դարձել է 1.2%. Բայց էլի եմ ասում, մենք չենք կարծում, թե մենք գոյացող միլիարդները պետք է բաժանենք ժողովրդին, որ նրանք աղքատությունը հաղթահարեն։ Ոչ, մենք պետք է աշխատելու հնարավորություն ստեղծենք, և յուրաքանչյուրը պիտի իմանա, որ աղքատությունը հաղթահարելու ճանապարհը միայն ու միայն աշխատանքն է, որովհետև մարդուն կարելի է էլ եմ ասում, ասել եմ էլ եմ ուզում, մի օր կարելի է հաց տալ, երկու օր կարելի է հաց տալ, երեք օր կարելի է հաց տալ, մի շաբաթ կարելի է հաց տալ, մի ամիս կարելի է հաց տալ, մի տարի կարելի է հաց տալ, 5 տարի կարելի է հաց տալ, բայց մարդուն պատրաստել նրան, որ դու չես աշխատելու և կառավարությունը կամ հանրությունը քեզ ամբողջ կյանքը կերակրելու է, դա մարդու նկատմամբ ամենամեծ նվաստացումն ու վիրավորությունն է, ավելի մեծ վիրավորանք մարդու նկատմամբ չի կարելի ուղղակի պատկերացնել։ Եվ սա մեր քաղաքացու նկատմամբ մեր հարգանքի արտահայտությունն է։ Աղքատությունը հաղթահարում են աշխատանքի միջոցով։ Այսօր հազարավոր մարդիկ օտար երկրներից գալիս են Հայաստանի Հանրապետությունում աշխատում։ Նրանք, ովքեր ուզում են հաղթահարել, ընդ որում ասեմ, խոսքը աշխատունակ մարդկանց մասին է, որովհետև ոչ աշխատունակ մարդկանց նկատմամբ վարվող քաղաքականությունը բոլորովին ուրիշ խնդիր է։ Ես ընդգծում եմ աշխատունակ, որովհետև վերջին շրջանում շատ քննարկվում է նաև, ես չեմ ուզում հաշմանդամություն ունենալը և աշխատունակությունը խառնենք իրար հետ, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Չեմ, բազմից եմ կրկնել, էլ եմ ուզում կրկնել, որ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը իր կյանքի մեծ մասը անց է կացրել սայլակի վրա, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել։ Եվ իր գիտական գործունեության մեծ մասը ստեղծել է սայլակի վրա նստած, չկարողանալով խոսել, չկարողանալով շարժվել։ Եվ այս առումով կրթության ներառականությունը չափազանց կարևոր մի ուղղություն է, որը մենք անընդհատ պետք է զարգացնենք։